Deci am mirea pe spate. Շնորհակալեմ սիրելի ժողովուրդ, շնորհակալեմ ընդունելության համար, ես էլի ուզում եմ զարգացնել այն թեման, որ Որսևանում սկսեցինք և դա այսպես ասաց արտահայտել տեղական թեմաների վրա, կոնկրետ ծովագյուղ համայնքի հետ կապված ես հետևյալն եմ ասում, ես շատ ուրախ եմ, որ մենք ի վերջո կարողացել ենք համակարգ ստեղծել Սևանա լճի ձկնորսության գործը կազմակերպելու համար, բայց ես ուզում եմ ասել հետևյալը և արձանագրել հետևյալը, որ այս դեպքում էլ մենք ինչ ենք ասում, որ ասում ենք, որ միևնույնն է, ինչ որ արվում է այդ թեմայի շրջանակներում, արվում է ձեզ համար, որովհետև լիճը ձերն է, ձուկը ձերն է, և մենք բոլորս իրար հետ պետք է կարողանանք հոգ տանել, որպեսզի ձկան պաշարները վերարտադրվեն։ Ես ուզում եմ ձեզ բոլորիդ կոչ անել, որ ընդհանրապես, սա ոչ միայն ձեզ է վերաբերվում, այլև ընդհանրապես Հայաստանի բոլոր քաղաքացիներին, պետք է հաճույքով վճարել турքերը, պետք է հաճույքով վճարել հարկերը, որովհետև այդ հարկերը և турքերը գնում են, դառնում են ճանապարհ, գնում են, դառնում են դպրոց, գնում են, դառնում են մանկապարտեզ, գնալու դառնալու են Սևանի ձկան պաշարների վերականգնում, գնալու դառնալու են Սևանի մաքրման աշխատանքներ, որովհետև դուք գիտեք, որ այսօր տասնյակ հազարավոր ցանցեր մնացել են լճի հատակից և աղտոտման և ձկնապաշարների զարգացման մեծ խոչընդոտ են դառնում։ Մենք շատ ուզում եմ ցույց տալ, թե մենք նաև անասնապահության ոլորտում ինչպիսի էական փոփոխություններ ենք անում, և ուզում եմ, որ դուք դրանց մասին տեղյակ լինեք։ Մասնավորապես, միջև հիմա Հայաստանում 0%-ով վարկ ընդհանրապես գոյություն չի ունեցել։ Այսօր մենք գյուղացիների համար ապահովում ենք 0%-ով վարկ, միջև 15 միլիոն դրամով։ Եվ ընդ որում, մենք ինչ ենք ասում, մենք գյուղացիներին կոչ ենք անում, գալ դասընթացների մասնակցել, այդ դասընթացների արդյունքում սերտիֆիկատ ստանալ, սերտիֆիկատը ստանալուց հետո 15 միլիոն դրամ 0.5%-ով հիմնականում 1% վարկ է ստանալ, գնալ կառուցել խելացի անասնագոմ, խելացի անասնագոմը կառուցելուց հետո մենք գումարի 30%-ը վերադարձնում ենք գյուղացիներին, այսինքն 15 միլիոն դրամի 4.5 միլիոն դրամը այն պահին, երբ որ մարդիկ կառուցել են այդ անասնագոմը, վերադարձնում ենք իրենց, իսկ այն համայնքներում, որոնք ունեն սահմանամերձի կարգավիճակ, վերադարձնում ենք 50-ից մինչև 70%-ը գումարին։ Մենք սա ինչի համար ենք անում, մենք սա անում ենք, որպեսզի աշխատանքը հնարավոր դարձնենք, հնարավոր դարձնենք աշխատանքով մարդու սեփական բարեկեցություն ստեղծելը, և այդ բարեկեցության ստեղծման արդյունքում պետության բարեկեցությունն ենք ստեղծում, որովհետև այդտեղ էլ դուք պիտի հարկերը և թուրքերը հաճույքով վճարեք, որովհետև այդ հարկերը և թուրքերը դառնում են մանկապարտեզ, դպրոցներ ձեր երեխաների համար, որպեսզի ձեր երեխաները ավելի լավ կյանքով ապրեն, քան դուք եք ապրում, որպեսզի այդ հարկերը, թուրքերը գնան դառնան պետական սահմանների պաշտպանություն, գնան դառնան զինվորականների աշխատավարձ, գնան դառնան բժիշկների և ուսուցիչների աշխատավարձ, որպեսզի ձեր երեխաներին ավելի լավ կրթեն, որպեսզի ձեր երեխաներին ու ձեզ ավելի լավ բուժեն, սա է մեր ճանապարհը, մենք ուզում ենք Հայաստանում ապրող մարդը ոչ թե հպատակ լինի,
այլ քաղաքացի։ Սա էական տարբերություն է։ Միչև հիմա ամեն ինչ արվել է մարդկանց հպատակ դարձնելու համար, որպեսզի մարդիկ որևէ նշաձողից բարձր չլինեն։ Ձևավորվել է էլիտար մի շրջանակ, կրթությունը իրենք են ստացել, բիզնեսը իրենք են ստացել, հնարավորությունը իրենք են ստացել։ Այսօր շատ են խոսում մեր կադրային քաղաքականության մասին։ Ասում են, ինչի կադրային քաղաքականությունը այնպես է, կամ ինչի կադրային քաղաքականությունը այնպես չի, ինչի են այդքան շատ հներ մնացել, ինչի այդքան նորերը պրոֆեսիոնալ չեն, որտեղ շատ երկար տարիների քաղաքականության արդյունքա դա։ Երբ որ բոլոր կրթության հասանելիությունը եղել է սահմանափակ, իրանք եղել են պաշտոնների և հնարավորությունների, կրթությունն են իրենց երեխեքը ստացել, հնարավորությունն են իրանց երեխեքը ստացել, փողնել են իրանց երեխեքը ստացել, աշխատատեղնել են իրանց երեխեքը ստացել, և որպեսզի ուրիշները այդպիսի հավակնություններ չունենան, Հայաստանի Հանրապետությունում 10 տարեկան երեխաների 30% անգրագետ է, 30% անգրագետ։ Ինչի համար է դա պատահական, հա՞։ Ոչ, պատահական չի, որովհետև անգրագիտության միջոցով նրանք ոչ թե քաղաքացի են պատրաստել, նրանք հպատակ են պատրաստել, որ պաշտոնյանների ծուռ վզով պաշտոնյանների և գեղեքող էլիտայի առաջ կանգնեն։ Ինչը չի ուղվել։ Ասերը մի մուժերով անեմ, ես ձեզից ոչ մի բան չունեմ, մաքրեմ, տամ ձեզ ասում եմ, 5 տարի առաջ մանեմ։ Շատ լավ, հասկացանք։ Այն չի մնացածի հարցը ո՞նց է։ Եկեք ես ասում եմ, պետք է հանեք, ինչ մաքրեք, պետք է տեխնիկա։ Բայց կներես տեխնիկա։ Անադի տված, միրոպե։ Ժորժ, մենակ մեջի մնացած ծառերը չեն։ Հազարավոր ցանցեր կան, շինություններ կան, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եվ այո, բայց ինչ եմ ասում, ասում եմ, պիտի հավաքվենք, պիտի վճարումները արվեն նորմալ, պիտի գումար հավաքվի, որ նորմալ ծրագիր արվի եւ այդ հարցերը լուծվի։ Բայց այնուամենայնիվ, եթե այդ հարցը Չէ։ Ինչ մեկ հավաքեք։ Չէ, պետությունը ձկնորսները, ձկնորսության համար այդ գումարները որ դրել ենք, այդ սիմվոլիկ գումարները վճարվեն, նաև այդ գումարները կօգտագործվեն այդ նպատակների համար։ Բայց որ հարցը բարձրացնում ենք, մենք որոշ ժամանակ հետո կգանք տեղերում կնայենք, թե տեսեք, մի րոպե, մենք կգանք մի որոշ ժամանակ հետո կգանք կտեսնենք ինչ իրադրություն ա, որտեղ ա, ստեղ խնդիրը գիտեք որն ա, ստեղ կա խնդիր, եղբայր, լսեք մի րոպե, եղբայր, ստեղ կա խնդիր, որ մասնա ոչ միայն ծառը կտրելն ամենակ ծառի մեջ չի խնդիրը, այլ հանելու, մի րոպե, ասի ժողովուրդ ջան, ես լսեցի ձեզ, այլ այդ մաքրման որակի խնդիր կա,
որովհետև պետք է ամբողջական մաքրում տեղի ունենա, բայց ես լսեցի ձեր ասածը, հասկացա։ Դե որովհետև հիմնարկա պետական հիմնարկա, հիմա այդ հիմնարկի աշխատանքների արդյունքներն են պետք է ամփոփենք եւ հետագա գործունեության վերաբերյալ որոշում կայացնենք։ Այդ պատի նայվի, այդ 500 ծնող կա գյուղ վարձնենք։ Ինչ օգուտա տալի ծննաբուծարանը Սևանին։ Այդ արեստական իշխանը զիբիլը որը ծնա իշխանուտը ինչ օգուտա տալի զիբիլը։ Դրա համար շատ լավ, շատ լավ, չկա, ինչի՞ս վերացա։ Շատ լավ։ Կաբինետում նստած գորում ասեմ բռնեցին։ Հա բռնելու համար է բռնուցնեն։ Նա բռնելը պետք է մտածեն, իրան ոչ պայ։ Իրան ոնց են կարծում։ Ինչ պայման է կարող։ Ոչ մի պայման։ Շատ լավ։ Շատ լավ։ Մի րոպե մի ադել հարց։ Այս կանալը որ այդմա Սևանը որ այդմա Սևանը դից բանա։ Ես դեռ չեմ հրաշքա գնել։ Ինքը Սևանին հող չի տալի։ Ամենայն դեպս, այս բոլոր հարցերը մենք արձանագրում ենք եւ այդ բոլոր հարցերով զբաղվում ենք եւ փաստն այն է, որ եթե ամեն ինչ գնա մեր պլանավորվածով Սևանա լիճը այս տարվա դեկտեմբերի հունիսի եւ դեկտեմբերի դրությամբ կլինի վերջին 60 տարվա մեջ ամենաբարձր մակարդակի։ Հույս ունեմ, որ ինչպես եւ կանխատեսված է, ամեն ինչը այդպես կընթանա, բայց կարևորագույն խնդիրը հետեւյալն է։ Մենք Սևանից չենք կարող միայն վերցնել, անդադ վերցնել։ Սևանը պետք է լինի մեր մտահոգության առարկա, որովհետեւ այն քաղաքականությունը, այդ միջոցները, որ կառավարությունը ձեռնարկում է, այդ միջոցները չի ձեռնարկում Սևանը այստեղից տանելու համար, որովհետև Սևանը այստեղա ձուկնել եք դուք բռնում, մնացածից եք դուք օգտվում, եթե խնդիր կա անտառանյութի հետ կապված, այդ խնդիրներն եք կնայենք, թե ոնց է ճիշտ, որովհետև խնդիրը մենակ փետը տանելը չի, խնդիրը մաքրումը այն որակով իրականացնելն է, որ լճի էկոհամակարգը չվնասվի, որ այդ կանաչելու խնդրից մենք ազատվենք։ Հիմա այդ կողակի ծրագիրն ենք նաև իրականացնում, չէ՞ սկսել ենք կողակի ծրագիրը, որպեսզի լիճը կանաչումից կարողանանք պաշտպանել։ Եվ այս ամենը եւ վերջին տարիներին բավականին լայնածավալ ծրագրեր են իրականացվել, նաև ձեր բարձրացած հարցերը լուծելու համար հիմա Սևան ազգային պարկը նաև տեխնիկա ճիշտ է ձեռք բերել, որպես այդ տեխնիկայով այդ մաքրման աշխատանքները իրականացնի։ Եվ սա կարևոր աշխատանք է, Սևանը որպես ազգային հարստություն մենք պետք է պաշտպանենք, պահպանենք, եւ սա պետք է անենք իրար հետ համախմբված, միասնական։ Եվ ելի իմ կոչն է բոլոր ձկնորսներին, որ հարկերը, տորքերը վճարեն, հնարավորինս գան իրավական դաշտ, որովհետեւ այդ գումարները գեներացված ծախսվում են ելի Սևանի խնդիրները լուծելու համար, այսինքն ձեր խնդիրները լուծելու համար։ Եվ վերջում, սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ ձեզ կոչ անել, որ հունիսի 20-ին միասնական գնակնտրական տեղամասեր եւ քվեարկեք ոչ այնքան մեր օգտին, այլ քվեարկեք ձեր օգտին, որովհետեւ այս ընտրություններում որոշվելու է ոչ միայն իշխանության անհատական կազմը, այլև որոշվելու է իշխանության էությունը եւ բովանդակությունը։ Այսօր իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում ժողովուրդը եւ ընտրությունների արդյունքներով պիտի ժողովուրդը հաղթի ընտրություններում, եւ ես ձեզ հաղթանակ եմ մաղթում։ Ես ցանկանում եմ եւ համոզված եմ, որ այդպես էլ կլինի։ Հունիսի 21-ին արդյունք առավոտյան ընտրությունների նախնական արդյունքներ, հետո վերջնական արդյունքները տեսնելով ասեք, որ ես հաղթեցի, այսինքն ձեզնի յուրաքանչյուրը ինքը իրեն հասի, որ ես հաղթեցի։ Եվ ուրեմն, սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորովը եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Եվ ուրեմն, գեցե ոչ բռնի փողպատյա ժողովրդական հեղափոխությունը, մենք ձեզ կոչ ենք անում հունիսի 20-ին գնալ եւ մեզ տված քաշե մանդատը փոխարինել փողպատե մանդատով, որի արդյունքում մենք Հայաստանում կհաստատենք օրենքի եւ իրավունքի
diktatora Orenkiyev Iravunki vra himnvats Karkukanon Shnorakalem bolori Jovorjan Shnorakalem sireli tovatyugner Sireli Semyonovkayi Մի հարստան է։ Ուրեմն Երշանկա հիշատակսոս Մանդուկյանի հետ է բարձրնել։ Տենա։ Ուրեմն նորից կմահանա։ Գլուխը։ Սպասեք, սպասեք։ Սպասեք։ Մի րոպե, մի րոպե սպասեք։ Ես եմ հիմնավորության դուրս եկա։ Պարոն Փաշինյան։ Խոսում են էլի մի վարքան։ Ասում եմ, ինքան հազար, հարաբաղում ծառայում, հարաբաղում, մարդակերտ է, ինքան են, հետա խուզ է իրար, իրեք հատ մետարտա դոշ, բացի չպտինք էր, ասում եմ, դիտավատ ենք դիկյար, ասում եմ, չատ տվա չատ, զովան զույք էր են, ասում եմ, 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 ասում եմ
Գնացին ժողովուրդ ջան, շնորհակալ եմ։ Լավ եղեք ժողովուրդ ջան, շնորհակալ եմ։ Իմ մեքենայի